Դերասան Ալեքսանդր Բաբասյանի նախկին կինը սննդաբան Լիլիթ Բաբասյանը Instagram-ի ռեջիստրի բաժնում հրապարակում է արել եւ գրել. Ամերիկա, սպասիր ինձ. Լիլիթը հուզված խոսել է նշելով, որ սա իր կյանքի ամենաերջանիկ օրերից է։ Սննդաբանը Ամերիկայի Միացյալ Նահանգների մուտքի արտոնագիր է ստացել։ Այդ սթորին քննարկումների ալիք էր բարձրացել, շատերը կարծում են, որ վերջինս արտագաղթում է։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպեսզի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին եւ ամենաթեժ լուրերից։